Բարև ձեզ։ Երբ մենք ստեղծում ենք մի ֆունկցիա, որը աշխատում է asynchron ձևով, այսինքն ինքը ավարտում է իր գործողությունը ոչ ամիջապես, այլ ինչ-որ մի պահ ապագայում, նա կարող է վերադարձնի մեզ խոստում կամ promise, որը ինչ-որ մի պահ կկատարվի կամ իհարկե կմերժվի, նայած։ Ուրեմն ոնց ենք անում, ուրեմն ստեղծում ենք մի հատ function, եկեք կոչենք func, սա մեր asynchron ֆունկցիան է, որին մենք կկանչենք, որը ուրեմն ինչի է asynchron, որտեվ օրինակ set timeout-ով մենք կարող ենք փոխանցենք մի հատ function, որը կաշխատի այս պարագայում 1 վայրկյան հետո, okay? Okay, իսկ հիմա ոնց կարող է ուրեմն այս ֆունկցիան ինչ որ վերադարձնի մեզ ինչ որ արժեք։ Վերադասնելով մի հատ խոստում, ուրեմն ստեղ անում ենք return new promise, նոր խոստում, որին մեր փոխանցում ենք մի հատ function, որը ընդունում է resolve եւ reject, resolve նշանակում ոնց որ կատարվեց, reject նշանակում մերժվեց։ Մեր asynchron կոդը դնում ենք այդ ֆունկցիայի մեջ, ահա, եւ ստեղ երբ որ մենք պատրաստ ենք, կանչում ենք resolve, այսինքն կատարվեց, եւ փոխանցում ենք ինչ որ մի արժեք, օրինակ 8, ինչու՞ չէ։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք հիմա ունենք մի հատ ֆունկցիա, որը վերադարձնում է մի հատ խոստում, որը կկատարվի այստեղ, այսինքն 1 վայրկյան հետո, օքեյ, ուրեմն այս ֆունկցիան կանչեցինք, եւ եկեք վերագրենք իր վերադարձած այդ խոստումը փոփոխականի մեջ կամ constant-ի մեջ, այս պարագայում p-ի մեջ, ուրեմն հիմա այս p-ի մեջ կա այս մեր նոր ստեղծած խոստումը։ Հիմա ինչպես կարող ենք իմանալ, երբ այս խոստումը կկատարվի օգտագործելով then ֆունկցիան, անում ենք p.then, փոխանցում ենք մի հատ ֆունկցիա իր մեջ, որը կկանչվի այն ժամանակ, երբ այս խոստումը, ուրեմն, կկատարվի։ Այստեղ ընդունում ենք պատասխանը, այսինքն այս 8-ը, օրինակ, այս պարագայում կգա կմտնի ստեղ եւ օրինակ եկեք alert անենք իրեն էկրանի վրա։ Հիմա եթե սա աշխատացնենք, մենք տեստում ենք 8, ճիշտ է։ Այսինքն ինչ ստացվեց, որ այս ֆանկին կանչեցինք, ինքը վերադասած մի հատ խոստում, հետո մոտավորապես 1 վայրկյան հետո ինքը այդ խոստումը ոնց որ կատարեց եւ այդ եւ վերադասած ոնց որ փոխանցեց 8 որպես իր խոստում, որին մենք then ֆունկցիայով ոնց որ ընդունեցինք այս մեր փոխանցած ֆունկցիայի մեջ, օքեյ։ Մենք նույնպես կարող ենք մերժենք խոստումը։ Հիմնական ծրագրավորման մեջ մերժում են տարբեր պատճառներով, միգուցե ինչ որ սխալ է առաջացել կամ ինչ որ երևի տրված արժեքներն էին սխալ կամ կարճ ասած ինչ որ մի խնդիր է առաջացել ու չենք կարող այդ խնդրանքը, այդ խոստումը ոնց որ կատարել։ Հետևաբար մենք մերժում ենք, ինչպես կանչելով այս reject-ը, այսինքն resolve-ի տեղը մենք կարող ենք նույնպես կանչենք reject։ Հիմա երբ որ որևէ խոստում մենք մերժում ենք, լավ կլինի որ մենք բացատրություն տանք, թե ինչու ենք մերժել։ Բացատրությունը հիմնականում տալիս ենք error-ով, այսինքն արում ենք new error, եւ իր մեջ ուրեմն փոխանցում ենք ուրեմն մի հատ text, որտեղ որ մենք նկարագրում ենք ինչն է խնդիրը, why մի բան եղավ, why մի բան եղավ, օրինակ ասենք թե okay, հիմա եկեք աշխատացնենք, տեսնենք ինչ կլինի։ Ոչ մի բան չեղավ։ Ինչու, որովհետև ուրեմն then-ը օգտագործում ենք, որպեսզի իմանանք, երբ ինչ-որ մի բան կատարվում է, եւ խոստումը կատարվում է, այսինքն resolve-ը անում, բայց այդտեղ չի կատարվում, նա մերժվում է։ Ինչպես կարող ենք դա իմանանք։ Մի հատ ուրիշ ֆունկցիա կա, կոչվում է catch, p.catch ենք անում, այսպես։ Catch խոսքը էլի ենք օգտագործել try catch բլոկի մեջ, եթե հիշում եք։ Միտքը նույնն է, այսինքն մենք ոնց որ խոստումին catch ենք անում եւ ասում ենք խոստումին, եթե ինչ-որ խնդիր լինի, ինձ իմաց դուր։ Փոխանցում ենք մի հատ ֆունկցիա, նույնպես ինչպես որ then-ին փոխանցեցինք ֆունկցիա, բայց այդտեղ մենք կստանանք այս արժեքը, չէ՞, այնպես որ եկեք ստակ գրենք error, որը եկեք օրինակ այս պարագայում տպենք էկրանի վրա, այսպես։ Ահա, խնդրեմ, հիմա եղավ վայ-վայ, մի բան եղավ, չէ՞։ Այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ մենք ստանում ենք մի հատ խոստում, մենք կարող ենք ուրեմն ուշադրություն դարձնենք նախ, երբ նա կատարվում է, եւ իհարկե, եթե նա ուրեմն մերժվում է։ Այսինքն կարելի է պատկերացնել, որ խոստումը ունի ոնց որ 3 իրավիճակ։ Նա ունի սпасելու ժամանակը, այսինքն այն ժամանակը, միչև այս մեր ֆունկցիաները կանչվում են, դա ոնց որ երբ որ մենք սпасում ենք, միչև այդ խոստումը կատարվի, հետո ինչ որ մի պա կամ նա ուրեմն կատարվում է, որի պարագայում then-ի ֆունկցիան կկանչվի, կամ մերժվում է, որի պարագայում
որի դեպքում catch-ի ֆունկցիան կկանչվի, okay? Կարծեմ ես քանը պարզ է։ Okay, եկեք ուրեմն reject-ի մասին կամ merge-ելու մասին մի վարքյան մոռանանք եւ եկեք ստեղ ուրեմն resolve անենք 8։ Ուրեմն next-ը պարզվում է, որ then ֆունկցիան, բացի դրանից, որ կանչում է իր տրված ֆունկցիային այն ժամանակ, երբ խոստումը կատարվում է, այդ պարզ է, ինքը վերադարձնում է մի հատ նոր խոստում։ Այո, այսինքն մենք կարող ենք ստեղ վերագրենք մի հատ p2 օրինակ։ Ինչու՞, որովհետև այս then ֆունկցիան, երբ որ մենք կանչում ենք, նա վերադարձնում է մի հատ նոր խոստում։ Ինչ խոստում։ Ինչ է դերը այդ խոստումի։ Այդ խոստումը ուրեմն կկատարվի n արժեքով, որը վերադարձնում է այս ֆունկցիան։ Էլի եմ ասում։ Այս խոստումը կկատարվի n արժեքով, որը վերադարձնում է այս ֆունկցիան։ Այսինքն, եթե ստեղ մենք ուղղակի վերադարձնենք 1, օրինակ, չէ՞, եւ հետո անենք p2.then եւ փոխանցենք մի հատ function, այսպես, որը կընդունի ինչ-որ result, եւ alert անենք այդ result-ը, այս result-ը կլինի n արժեքը, որը այս ֆունկցիան վերադարձրեց, որը 1 է։ Next-ը եկեք աշխատացնենք 1, տեսակ։ Հետաքրքիր է, չէ՞։ Հիմա ձեզ հարց է ցակում, բա այս then-ը ինքն էլ է նույնպես promise վերադարձնում կամ խոստում վերադարձնում։ Այո, ինքն էլ է վերադարձնում։ Այսինքն մենք ստեղ կարող ենք անենք օրինակ const p3 եւ հետո մի րոպե եկեք նա ցնց անենք, ահա, const p3 եւ հետո ասենք p3.then, իրեն փոխանցենք մի հատ function, եկեք ես alert-ը հանենք ստեղից, որը էլի նույնպես կընդունի ինչ-որ մի արժեք եւ եկեք alert անենք այդ արժեքը։ Հիմա եկեք տեսնենք ինչ կլինի այդ արժեքը, եթե իմ աշխատացնեմ։ Undefined, ինչու, որովհետեւ as then այդ այս խոստումը ստեղծել է as then-ը, չէ՞։ Հիմա հարց՝ իր տրված ֆունկցիան ի՞նչ է վերադարձնում։ Ոչ մի բան, հետեւաբար իր result-ը undefined էր։ Բայց եթե ստեղ վերադարձնենք, չգիտեմ, 99-ը, այ հիմա արդեն as p3-ն կկատարվի այդ 99-ով, օքեյ, դից որ հիմա կարող ենք աշխատացնենք եւ կտեսնենք 99-ը, օքեյ։ Ուրեմն ինչ է ստացվում, որ մենք կարող ենք սենց բաներ անենք, նայեք, ուրեմն result plus 1, հետո ստեղ result plus 2, հետո ստեղ աշխատացնենք result, եկեք տեսնենք ինչ կլինի, հետո կբացատրենք ինչ է կատարվում։ 11, ինչու, նայեք ստեղ կանչեցինք այս ֆունկցիային, չէ՞, այս ֆունկցիային, ինքը վերադարձեց մի հատ խոստում, որը կատարվեց 8 արժեքով, այսինքն resolve-արվեց 8 արժեքով, այդ 8 արժեքը եկավ մտավ ստեղ, չէ՞, ստեղ վերադարձեցինք 8+1, որը 9 է, չէ՞, այսինքն իսկ այս then-ը վերադարձել է մի հատ նոր խոստում, որը ուրեմն կկատարվի այս 9 արժեքով, resolve կանի այդ 9 արժեքով։ Այսինքն ստեղ, երբ որ ասում ենք then, այս result-ի մեջ մտնում է այս 9-ը։ Հետո մենք ստեղ ասում ենք 9+2, որը ստանում է 11, եւ իհարկե այս then-ը վերադարձում է մի հատ նոր խոստում, որին վերագրում ենք p3-ի մեջ, որը կկատարվի այս արդյունքով, այսինքն 11-ով, հետեւաբար ստեղ 11, ստանում ենք 11 եւ alert ենք անում 11։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք կարող ենք այդպես հերթականություն պահպանենք, հա, որ մի հատ then-ը կանչում ենք, մի հատ նոր խոստում ենք ստանում, որին հետո then կարող ենք անենք, որ նոր խոստում ենք տալիս, եւ պարզվում է, որ դա այդ ամենը կարող ենք անենք առանց ամեն անգամ փոփոխական ստեղծելուց։ Այսինքն, քանց թե մենք վերագրենք մի հատ նոր փոփոխականին, հետո այդ փոփոխականից անենք դա then, մենք կարող ենք ամիջապես անենք այսպես, մի րոպե։ Տեսակ, ինչ է ստացվում։ Ստացվում է, որ այս p-ն դա խոստում է, չէ՞։ Հետո մենք կանչեցինք that then, այս ամենը վերադարձեց մի հատ նոր խոստում, որին արեցինք that then, որը վերադարձեց մի հատ նոր խոստում, որից արեցինք մի հատ ուրիշ that then։ Ու արդյունքը, այսինքն s, սա եւ սա, հա, սա։ Նույն բանն է։ Սա եւ սա նույն բանն է, ուղղակի n օրինակում փոփոխականների ենք, անընդհատ վերագրում ենք փոփոխականի եւ փոփոխականից ենք դա then անում, իսկ ստեղ ամիջապես առանց փոփոխականի։
Այս մեթոդը, երբ որ մենք մեկից մյուսը միանգամից then-ով գնում ենք, կոչվում է ոնց որ chaining կամ շղթա ստեղծել, հա? Հիմա այս chaining-ը կամ այս then-երը ինչով են շատ կարևոր։ Նայեք ստեղ, պատկերացրենք մենք ունենք մի հատ ուրիշ asynchron ֆունկցիա, func2, function func2, որը ընդունում է մի հատ արժեք, որը էլի եկեք նույն ձևի, տենց ասենք վերադասնում է մի հատ խոստում, բլա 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 բլա, որը վերջում անում է վերադասնում է val plus, չգիտեմ, 9, ասենք թե, չէ՞։ Okay, հիմա, բայց նենց հաստատում, որ մենք ուզում ենք այս ֆունկցիան աշխատացնենք, այս ֆունկցիայից հետո, այսինքն այս ֆունկցիայի արդյունքը ուզում ենք փոխանցենք ստեղ, որպեսզի հետո նոր պատասխանը ստանանք եւ գնանք առաջ։ Այսինքն մի խոստումը պետք է ավարտվի, որպեսզի հետո իր արդյունքը օգտագործենք եւ անենք հաջորդ asynchron օպերացիան կամ կոդը աշխատացնենք, որպեսզի հետո միգուցե իր արդյունքը հետո փոխանցենք մի հատ ուրիշ asynchron կոդի։ Պատկերացեցիք։ Ինչպես կարելի է այդպեսի շղթա ստեղծել։ Նայեք ստեղ, ուրեմն ստեղ մենք կանչեցինք funk-ին, չէ՞, որը վերադարձեց մի հատ խոստում, չէ՞։ Այս result-ը այդ խոստումն է։ Հիմա մենք ստեղ կարող ենք անենք sense բան, նայեք ստեղ։ Funk 2 result։ Եկեք աշխատացնենք։ Տեսնենք աշխատի։ Աշխատեց, ստացանք 19-ը։ Ինչ կատարվեց ստեղ։ Էս ի՞նչ է կատարվում։ Բացատրեմ։ Ուրեմն նայեք, այս ֆանկը, որ կանչում ենք, ինքը մեզ վերադասում է մի հատ խոստում, parse, որը հետո կատարվում է 8-ով, չէ՞։ Հետևաբար, երբ որ մենք անում ենք then այս խոստումին, ստեղ ստանում ենք 8։ Այդքանը հասկացանք։ Բայց նայեք ստեղ։ Ստեղ մենք ինչ ենք վերադարձնում։ Մենք չենք վերադարձնում ինչ որ արժեք կամ պատասխան, այլ մենք վերադարձնում ենք խոստում։ Այսինքն then-ը, then-ի այս տրված ֆունկցիան, հերիք չի, որ կարող է վերադարձնի ինչ որ նոր արժեք, ինքը կարող է վերադարձնի մի հատ նոր խոստում։ Եվ այդ խոստումը միջև չավարտվի, միջև չկատարվի կամ մերժվի, իհարկե, դու այս պարագայում եկեք կենտրոնանանք կատարվելու վրա, եւ միջև նա չկատարվի, իր վերադարձրած ուրեմն խոստումը չի կատարվի։ Այսինքն, այս then-ը կկանչվի միայն այն ժամանակ, երբ այս վերադարձած խոստումը, այսինքն այս վերադարձած խոստումը կատարվի։ Հետևաբար մենք այս then մեթոդով կարող ենք մի հատ asynchron ֆունկցիա կանչենք, ստանանք խոստում, հետո then անենք, որ իմանանք երբ նա կատարվեց, եւ իր արդյունքը այդ then-ի ֆունկցիայի մեջ կանչենք մի հատ ուրիշ asynchron ֆունկցիային եւ վերադարձնենք այդ խոստումը, որին հետո մենք կարող ենք էլի դրսից then անենք։ Եվ այսպես տենց then-երով իրար հետևից կարող ենք շարենք։ Այսինքն, այս տրված ֆունկցիան, որ մենք փոխանցում ենք then-ին, կամ կարող է վերադարձնի մի հատ արժեք, չէ, որը իր վերադարձած խոստումի արդյունքը կլինի, կամ կարող է վերադարձնի մի հատ խոստում, որի արդյունքը նոր կլինի այդ վերադարձած խոստումի արդյունքը։ Հետաքրքիր է, չէ՞։ Այսինքն, եկեք մի անգամ էլ սա ուսումնասիրենք։ Գիտեք ինչ, եկեք մի քիչ է պարզացնենք։ Ինչու ենք վերագրում այս փոփոխականի, եթե ընդհանրապես փոփոխականին անում ենք then։ Միանգամից sense կարող ենք անենք։ Չէ՞։ Ճիշտ եմ ասում։ Ուրեմն ինչ է ստացվում, որ մենք կանչում ենք այս ֆանկին, որը վերադասնում է այս խոստումը։ Ասում ենք then, որպեսզի իմանանք, երբ նա կատարվի։ Նա կատարվում է 1 վայրկյան հետո այստեղ 8 արժեքով, չէ՞։ Հետևաբար մենք ստեղ ստանում ենք 8։ Երբ որ ստանում ենք 8, հետո այս ֆունկցիան վերադարձնում է մի հատ նոր խոստում։ Ինչու՞, որովհետև երբ որ նա կանչում է func 2-ին, այդ func 2-ը վերստեղծում է եւ վերադարձնում է այս խոստումը, որը հետո կկատարվի տրված արժեքով + 9, այսինքն այս 8-ը, որ գալիս է ստեղ, գնում է ստեղ, գնում է ստեղ, գնում է ստեղ, 8 գումարած 9, հա, այսինքն 17։ Okay. Այսինքն, սա վերադարձում է մի հատ նոր խոստում, իսկ այս then-ը վերադարձում է մի հատ ուրիշ խոստում, որը կկատարվի այն ժամանակ, երբ այս խոստումը կկատարվի։ Հետաքրքիր է, չէ՞։ Որին մենք կպցնում ենք then։ Այս then-ը, այսինքն, ստանում է այն արժեքը, որը այս խոստումը վերադարձնում է։ Այսինքն, այս ինչ որ վերադարձնում է։ Okay։
Եվ վերջում մենք ուրեմն հետո ստեղ էլ գումարում ենք 2-ին, հա, 17-18-19 եւ հետո մենք ուրեմն դա այս արդյունքը վերադարձնում ենք որպես խոստում։ Այս մեկին, որը երբ որ then անում, նոր ստանում է 19 եւ իհարկե նկարում է 19 էկրանի վրա։ Խնդրեմ։ Okay. Okay, այս բավականին հարմար է, ապագայում, երբ հիմա այս պահին մենք մենակ սա timeout ենք օգտագործում, բայց ապագայում կտեսնենք մենք ինչպես կարող ենք օրինակ խնդրանք ուղարկենք server-ին, որ ինչ-որ ինֆորմացիա ուղարկի, ու մենք դենց է ստացվում, որ մենք պետք է մի հատ խնդրանք ուղարկենք server-ին պատասխան ստանանք, հետո այդ արդյունքից ելնելով ստեղծենք մի հատ ուրիշ խնդրանք server-ին, հետո միգուցե ինչ-որ set timeout պետք է անել, այսինքն մենք պետք է բազմաթիվ asynchron օպերացիաներ սենց կապցնել իրար, որ մեկը ավարտվի, հետո արդյունքը գնա մյուսի մեջ, նա ավարտվի, այս then-ը օգտագործելը հետևաբար լինում է բավականին օգտակար։ Իսկ հիմա եկեք խոսենք ուրեմն խոստումը մերժելու մասին, նենց որ եկեք ուրեմն սա մեր ստանդարտ ոնց որ asynchron ֆունկցիան է, հա, որին մենք կանչում ենք, որը վերադասում է մեզ մի հատ խոստում։ Հիմա որպեսի մերժենք, մենք կանչենք ոչ թե resolve ֆունկցիան, այլ reject ֆունկցիան, reject այսպես փոխանցում ենք իհարկե պատճառը սխալի տեսքով եւ փոխանցում ենք օրինակ vai կապ չունի։ Okay, ուրեմն հիմա ստեղ մենք կարող ենք անենք p.catch, փոխանցենք մի հատ ֆունկցիա, որը կընդունի այս պատճառը իր մեջ եւ կարող ենք օրինակ alert անենք էկրանին վրա։ Սենց, չէ՞։ Մենք նույնպես կարող ենք անենք p.then ստեղ, որը ուրեմն կստանա function պատասխանը result, որին պատասխանը կարող ենք alert անենք, alert result։ Հիմա եթե սա աշխատացնենք, այս մեկը կաշխատի, այս մեկը չի աշխատի, ինչու՞, որովհետև նա մերժվել է, չէ՞։ Սա նշանակում է կանչիր այս ֆունկցիան, երբ նա ուրեմն կատարվում է, կանչիր այս ֆունկցիան, երբ նա մերժվում է, այսինքն որ եթե աշխատացնենք, ահա, խնդրեմ, vai, չէ՞։ Հիմա նայեք ստեղ։ Ոպ։ Ինչ է կատարվում ստեղ։ Ուրեմն եթե հիշում եք, then-ը ամիջապես վերադասում է մի հատ նոր խոստում։ Բայց այդ խոստումը, որը նոր ստեղծվել է, չի մոռանում, որ խոստումից է նա ծլել։ Այսինքն մենք այս then-ը այլենք այս հին խոստումից that then, չէ՞։ Այսինքն այդ նոր խոստումը, որ ստեղծվել է, ուշադրություն է դարձնում այն խոստումին, որից նա ստեղծվել է։ Եվ եթե այդ խոստումը, որից նա ստեղծվել է, մերժվում է, ավտոմատիկ ինքնն է մերժվում։ Այսինքն, այս ստեղծված խոստումը, երբ որ այս p-ն մերժվում է, նույնպես մերժվում է։ Դրա համար այս համապատասխան catch-ը աշխատում է, այսինքն այս ֆունկցիան կանչվում է եւ փոխանցում է այդ նույն արժեքը իրեն։ Ես որ աշխատացնենք, քնջեմ, vai Okay. Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ստեղ նույնիսկ եթե կպցնենք մի հատ ուրիշ that then, որը թող լինի ինչ-որ function, որը կապ չունի ինչ է անում, ասենք թե, չգիտեմ, return-ը անում 1, կապ չունի։ Հիմա ինչ կլինի։ Ուրեմն այս then-ը ստեղծում է մի հատ նոր խոստում, հետո որի հիմված վրա այս then-ը ստեղծում մի հատ նոր խոստում, չէ՞։ Լավ, բայց ի՞նչ է լինում։ Դե այդ պահին իրենք բոլորը սպասում են։ Սպասում են մինչև այն պահը, երբ այս p-ն ավարտի իր գործը, բայց ավարտում է մերժելով։ Քանի որ s մերժում է, s ստեղծված խոստումը նույնպես մերժվում է։ Հետևաբար s ստեղծված խոստումը նույնպես մերժվում է։ Հետևաբար s catch-ի համապատասխան ֆունկցիան կանչվում է։ Միտքը ինչում է, որ պատկերացրեք, մայրիկը խոստանում է երեխային, որ կառնի ինչ-որ խաղալիք, երեխաները խոստանում է ընկերոջը, որ այդ խաղալիքը ցույց կտա։ Երբ որ մայրիկը մերժում է իր խոստումը, նույնպես բալիկն էլ իր ընկերոջն է մերժում խոստումը։ Այսինքն, երբ որ առաջին խոստումը մերժվում է, մնացած բոլոր իր կցած խոստումները ավտոմատիկ մերժվում են։ Միտքը դրանում է։ Այսինքն, ստեղ մենք ստեղծեցինք մի հատ խոստում, որից հիմված վրա ստեղծեցինք մի հատ նոր խոստում, որի հիմված վրա ստեղծեցինք մի հատ նոր խոստում, եւ երբ որ այս առաջին խոստումը մերժվում է, նրանից հետո բոլոր խոստումները մերժվում են։
Հիմա, նայեք ստեղ, եկեք սա resolve անենք, okay, հիմա, մենք գիտենք, որ result plus 1, ինչ է կատարվում ստեղ, որ, ուրեմն, ես then-ը իհարկե վերադասում է մի հատ նոր խոստում, որի արդյունքը կլինի այս result-ը, այսինքն 1, plus 1, այսինքն 2, այսինքն հիմա կարող ենք անենք, ուրեմ, p2.then, չէ, function-ստեղ փոխանցենք, որը կընդունի result, ու ստեղ կարող ենք alert անենք result, ու կստանենք 2, չէ, 2, okay, ես կանը պարզը, հիմա, նայք ստեղ, մենք բացի նրանից, որ ստեղ կարող ենք վերադարձնենք ուրեմն մի հատ արժեք, և մենք նաև իհարկե կարող ենք վերադարձնենք մի հատ նոր խոստում, որը երբ որ ուրեմն ավարտվի, նոր իր արդյունքը ուրեմն կդառնա այս նոր ուրեմն ստեղծած խոստումի արդյունքը, չէ՞, այդքանն էլ գիտենք, մենք նաև կարող ենք նենց անենք, որ ուրեմն այս ստեղծած ուրեմն խոստումը մերժվի, ինչպես դա կարող ենք անենք, նայեք ստեղ, throw new error, ուպս, հիմա կտեսնեք, որ սա չի աշխատի, նայեք, եթե աշխատացնենք, տեսակ, ոչ հիվան չի աշխատեց, ինչու, որովհետև then-ը նշան այս ֆունկցիան միայն կաշխատի այն ժամանակ, երբ ուրեմն այս խոստումը կատարի իր խոստումը, չէ, բայց չի կատարել, ինքը throw error արեց, հետևաբար ինքը մերժեց, հենց որ հիմա ստեղ կարող ենք անենք that catch function error եւ alert անենք, ուպս, եվ սա եթե աշխատացնենք, տեսակ, ուպս, այսինքն, հիշում եք, որ ես ասում էի, որ այդ ստեղծված ուրեմն խոստումը, ունենա այն արժեքը, որը այս ֆունկցիան վերադարձնի, իհարկե, եթե նախորդ ուրեմն խոստումը կատարվի, այդ պարզ է, եթե ուրեմն մենք անենք throw, ինչ-որ մի բան, new error, այդ ժամանակ ինքը կմերժվի, մնացած բոլոր դեպքերում, եթե հիմա ստեղ վերադարձնենք, չի գիտեմ, մեկ, ինքը կկատարվի և մեկը կլինի իր կատարված արժեքը, okay, այդ մի դետալ, երկրորդ դետալը, ուրեմն նայեք ստեղ, եկեք ստեղ անենք reject, և new error, ստեղ թող լինի, չի գիտեմ, ես իմ ինչ, և եկեք ստեղ, ուրեմն անենք p.catch, փոխանցենք մի հատ function, որը կընդունի մի հատ error, չէ, հիմա, պարզվում է, որ catch-ն էլ նույնպես, ինչպես որ then-ը վերադարձնում է մի հատ նոր խոստում, ու համապատասխան նույն օրենքների է աշխատում, այսինքն, եթե հիմա ստեմ վերադարձնենք 1, հիմա p2-ի արժեքը, ուրեմն կատարված 1 արժեքն է, նենցոր մենք հիմա կարող ենք անենք p2.then, օրինակ, սենց, function, որը կստանա result, այս 1, և մենք ստեղ կարող ենք alert անենք result-ը, և եթե աշխատացնենք, կստանենք 1, խնդրեմ, և նույնպես, եթե catch-ը ուզում է, որ ուրեմն իր ստեղծած խոստումը ուրեմն մերժվի, ինքը պետք է անի նույնպես throw new error, չորսենց մի բան, և այդ ժամանակ արդեն սա չի աշխատի, այլ catch-ը կաշխատի, ես մի քիչ սենց անեմ, error, ահա, սենց, այդ կան բան, okay, այսինքն, catch-ն էլ, then-ն էլ վերադարձնում են մի հատ նոր խոստում, որի արդյունքը կլինի իրենց ուրեմն ֆունկցիայի աշխատացնելու ուրեմն արդյունքը, հիմա, եթե նախորդ ուրեմն խոստումը ուրեմն մերժվի, նշանակում է, այս խոստումն էլ է մերժվել, նշանակում է, եթե catch լինի, ինքը կանչի իր համապատասխան ֆունկցիան, եթե չլինի, ոչ իման չի անի, այդքան բան, նույնը հակարակը, then-ի պատճառով, այսինքն, եթե catch լինի, ինքը այդ catch-ին համապատասխան ֆունկցիան իհարկե չի կանչի, որտև error չի եղել, այլ կկանչի then-ի կպցրած ֆունկցիաներին, այդքան բան, մի հատ էլ պուճուր դետալ, կա մի հատ ֆունկցիա, որը կոչվում է finally,
Finally, դա մի ֆունկցիա է, որը միշտ կկանչվի, կապ չունի ինքը ուրեմն կատարվեց թե մերժվեց, ինքը երկու դեպքում էլ կկանչվի։ Բացի դրանից ինքը կաշխատում է նույն ձևի, ինչպես որ catch-ը եւ ուրեմն then-ը։ Այսքան բան, հույսով ունեմ այսքանը պարզ է, մի քիչ պետք է իհարկե աշխատել promise-ների հետ, բայց իրենք շատ օգտակար գործիք են եւ հույսով ունեմ դեռ շատ կօգտագործենք իրենց, կհանդիպենք շուտով։ Բարև ջան։